Ես եւ Արցախը տարեկիցներ ենք եւ միասին ենք մեծանում։ Մեր մանկության, երիտասարդության կամ հասունության այսպես շրջանը միասին ենք անցել եւ շարունակում ենք միասին մեծանալ։ Անչափապարտ եմ, որ ծնվել եմ հենց փետրվարի 20-ին, որովհետեւ մենք բոլորս գիտենք, թե այն ինչ նշանակություն ունի մեզ արցախցիներիս համար, այն նաեւ ինձ պարտավորեցնում է լինել երկրիս արժանի զավակը։ Ինչ կլիներ, եթե չլիներ Արցախյան շարժումը։ Երբեմն հնչող հարցադրման պատասխանը մեկն է ու միակը. Չէր կարող չլիներ շարժումը։ Այն մի օր պիտի բռնկվեր։ 80-ականներին չլիներ, 2000-ին էր լինելու, 2000-ին չլիներ, հիմա պիտի սկսեր ու այդպես շարունակ, մի օր հաստատ։ Ուշացումը կարող էր կանխորոշիչ լինել։ Ժողովրդագրական էքսպանսիան արդեն հասնում էր ակնհայտ մասշտաբների։ 30 տարի առաջ եղավ այն, ինչ նախուսափելի էր։ Մեր ժողովրդի համար, ընդհանրապես հայության արցախյան հատվածի համար, իսկ հետագայում նաև ամբողջ հայոց աշխարհի համար շատ կարևոր եւ դարակազմիկ իրադարձություն էր։ Դրանից հետո հիմնովին փոխվել է մեր կյանքի իմաստը, մեր կյանքի նպատակը։ Արցախյան ազգային ազատագրական պայքարը 30 տարեկան է, իբրև Արցունք Հանրապետությունը 27։ Մի ամբողջ ծերունդ ապրում է նոր կյանքով, նոր գաղափարախոսությամբ։ Այնայլ իրականություն պատկերացնել չի կարող եւ չի էլ ուզում։ Նա ազատ անկախ պետության քաղաքացի է։ 30 տարեկան արցախցու անցյալն ու ապագան Արցախի հայկական հանրապետությունում է, եւ սա այն իրողությունն է, որ 3 տասնամյակ առաջ նրանց ծնողներին հանել է հրապարակ։ Երբ որ փետրվարի 13-ին մենք տեսանք ֆիլմը փաստավավերագրական, երբ որ հրապարակում ցուցադրեցին, քեզանից անկախ խուզվում ես, մտովի պատկերացրել եմ ինձ 30 տարի առաջ, այսինքն որպես նորածին երեխա, հիմա որպես արդեն երիտասարդ ինչպեսին կլինեի, միանշանակ առաջին շարքում, ինչպես մեր ավակները, երբ բոլորն ուզում էին իսկապես լինել շարժման առաջամարտիկը։ Տատիկս ու պապիկս անընդհատ պատմում էին, թե ինչպես են գյուղից ոդկով հասնում Ստեփանակերտ եւ մասնակցում ցույցերին։ Ես լսած խոսք է, որ հայրենիք ազատ ագրելը շատ ավելի հեշտ է, քան հայրենապահպանությունը, հայրենիք պահպանելը։ Արցախի հերոս Ժաննա Գալստյանը նշեց, որ այսօր մենք ունենք դարձյալ մեկ շարժում, մեկ այլ ճակատում, դա հայրենապաշտպանությունն է, պետք է ամենքս մեր ճակատում, մեր աշխատանքով նպաստենք մեր երկրի շնացմանը։ Դե կարծում եմ կարողանում ենք արդարացնել։ 2016 թվականը ապացուցեց, որ իհարկե նոր սերունդը եւս պատրաստ է նույն ձևով դեռ ավելի մեծ ոգևորությամբ մասնակցել նմանատիպ ցույցերի։ Եթե այս սերունդը, որ ապրելու է ազատ, անկախ, միացյալ Հայաստանում, հարգանքի եւ մեծարման խոսք ասենք մեր ավակների հասցեին, որովհետեւ նրանք մեր սերնդի համար կերտեցին այս ճանապարհը, որով այսօր անցնում ենք մենք։ Ամբողջ հայությունը համախմբվեց, մի բրոնզ դարձավ եւ ամբողջ աշխարհին ապացուցեց սեփական երկրում ազատ ու անկախ ապրելու իրավունքը։ Процесс мирный характер носил. Даже мы здесь с трибуны говорили, что это азербайджанский народ, мы ничего не имеем против к нему, все нормально, все законно. Но напряжение было очень сильное. Почему? Потому что внешние стороны по инерции, да, лице там обкома партии, там Азербайджана, это впервые я его произошло, их руководители, представители старались помешать, чтобы прошла бы сессия. Շրջադարձային իրադարձությունների թատերաբեմը Ստեփանակերտն էր, գլխավոր որոշման հասցեն վարչական Այշենքը, որի հակադարձ մայթին փետրվարի 20-ին մեծ ուզումով ու սպասելիքներով ժողովուրդն ալիք վերել։ Անվերջ բարետեսցիան ձգտող մայրաքաղաքի այդ հատվածում հիմա վերանորոգչական աշխատանքներ են։ Ուստի դեպի պատմական վայր մարզխորհրդի նիստերի դահլիճ գնում ենք Արցախի հանրապետության կառավարության շենքի նոր մուտքով։ Трибуны, они похлопали, а некоторые даже говорят, покажите печать. А на таких вещах печать не бывает, а с повече, что был с полкоми, печатает язык наш. Благодаря нашим товарищам, они всю эту сессию организовали. Сессия несколько раз прерывалась, но в любом случае ее все-таки провели. Удивительно было, когда весь народ на площади,
пришли, читали вот это решение, да. И когда еще напечатали в газете, и весь мир взбудоражился, что Нагорно-Карабахская республика, это был уже первый шаг выхода из состава Азербайджанской ССР. Շարժման բեկումնային ամսաթիվ է փետրվարի 20-ը, մի ժողովուրդը դրսում բռունցված իր ազատ կամքի արտահայտման մասին էր բարձրաձայնում, միացում և Հայաստանին վերամիավորվելու կարգախոսներ էր հնչեցնում, ներսում լղիմ գերագույն խորհրդի պատգամավորները շարժման իրավականացման ելքերն էին մոգոնում։ Արցախյան շարժումը անհնարինա որ չլիներ, դատապարտված ենք եղել, եկեք երբեք չմոռանանք, ինչից է սկսվել այդ 30 տարի առաջ այստեղ, այս կետին վրա շարժումը։ Դա պլանավորված է եղել մեր կողմից, և նույնիսկ ես ասեմ, այդ ժամանակ ես գտնում էի Ամերիկա, այնտեղից հասա և Փարիզ, և բոլորը գիտեն, որ սկսվել է 20-ին, մեծ աշխատանք է գնացել դա։ Եթե չլիներ այդ բոլորը, չէր ստացվի, չեն հավաքվի, օրինակ Երևանում 1 միլիոն մարդը։ Ուրեմն դեռ շարունակվում է մեր պայքարը, չի վերջացել։ Смертный бой еще продолжается, как? Այս սրահում այն ժամանակ մարզային պատվիրակների մասնակցությամբ ամբիոնի ու նստարանների լրիվ ուրիշ դասավորությամբ նիստեր էին հրավիրում ինքնավարության կենսագործունեության հարցեր քննարկելու։ Այլ թեմա ու բովանդակություններ փետրվարի 20-ի նիստը։ Շոլ պալնիշի ռազվալ Սովետսկով Սայուզա։ И у нас другого выхода не было, как принято такое постановление. Потому что мы могли оказаться под обломками рухнувшего государства. Карабах впервые на постсоветском пространстве принимает фактически закон в виде суверенитета и прелюдии к независимости и к свободе. Это самая существенная вещь была. Ոչ հեշտ գնով, բայց այդ տարիների համար անսովոր ժողովրդավարական եղանակով լղիմ ժողովրդական պատգամավորների արտահերտ նստաշրջանը որոշում ընդունեց դիմելով Ադրբեջանի գերագույն խորհրդին նրա կազմից դուրս գալու մասին և Հայաստանի գերագույն խորհրդին իր կազմի մեջ ընդգրկելու վերաբերյալ, իսկ ԽՍՀՄ-ին էլ այդ խնդրանքը բավարարելու կոչով։ Калмянской ССР, исправив допущенную Сталином историческую ошибку при определении места Нагорного Карабаха и судьбу армянского народа. Ура! Փետրվարի 20-ին իրավաբանորեն կարելի ասել, որ հիմնավորումներով տրվեց Ղարաբաղյան շարժման պահանջը խաղաղ ցույցերով և իրավական ճիշտ հիմնավորումներով մենք Ղարաբաղյան շարժումը այդ հանրահավաքային տրամադրություններից դարձրեցինք համաժողովրդական շարժում։ Մարզի աշխատավորության ու մտավորականության ներկայացչական խմբերի մոսկովյան առաջին երթուղ դարձն էլ քաջալերեց շարժման ընդգրկվող խոսքին։ Մարզի վարչական գերագույն մարմինն էլ կայացրեց գլխավոր որոշումը։ Ուրեմն այսօրվա լեզվամտածողությամբ ամեն ինչ օքեյ է։ Մարզի ամենահեռավոր գյուղերի դեպուտատներն անգամ անհավանական ժամանակի մեջ և արհեստական խոչընդոտները հաղթահարելով հասան Ստեփանակերտ։ Դահլիճում հավաքված 112 պատգամավորներին հեղաշրջելու, իսկ ավելի ճիշտ ստիպելու դադարեցնել արկածախնդրությունը։ Եկել էին ԽՄԿԿ կենտկոմի պատասխանատու աշխատակից Յաշինը, Ադրբեջանի կոմունիստական կուսակցության կենտկոմի առաջին քարտուղար Բաղիրովը, մարզի ղեկավար Գևորգովը և էլի մի քանի մարզկոմի բյուրոյի անդամներ։ Երեկոյան ժամը 21-ին նիստը սկսվեց։ Հերոսական էլ չէի դա եղել, դա այնքան բնական է եղել, այդ բնականն է, որը մենք պետք է նշենք այսօր, բնականոն ձևով արժանապատվության համար, ազգային արժանապատվության, անձնական, անձի, ընտանիքի, ես պատահական չասեցի, Արցախը հաղթել է ընտանիքներով։ Չկա այդպիսի բան, որ Ղարաբաղյան շարժման մասնակիցը մենակ մասնակցել, տատիկները, մայրիկները, պապիկները, երեխաները, բոլորը, դա մեր ավանդույթների
հաղթանակն է։ Եվ ռոմանտիզմը կար, եւ որոշակի հաշվարկներ կային։ Չեմ կարծում, որ դրանք խորը հաշվարկներ են եղել։ Հետաքրքիր զուգադիպություններ կան, ինչեւ որ ժողովուրդը դուրս չեկավ հրապարակ, բոլոր այն բողոքագրերը, խնդրագրերը, որ եղել են, առանձին պահանջները, առանձին նույնիսկ կարելի ասել ցասումի դժգոհության մեթոդները, որ եղել են, դրանք պարզապես եկել են նախապատրաստելու Ղարաբաղյան համաժողովրդական շարժումը։ Առանց ռոմանտիզմի այս դեպքում հնարավոր չէ։ Նիստին ներկա պատգամավորներն իրենց ելույթներում ընդգծում էին, որ մարզի իշխանությունները պարտավոր են ճիշտ ըմբռնել ժողովրդի ցանկությունը Մայր Հայաստանին վերամիավորվելու, սակայն ակնհայտ էր, որ դա լինող բան չէ, հետագան արդեն անվերահսկելի էր։ Ժողովուրդն անհամբեր պատասխանի էր սպասում, մինչ մարզի ընտրյալները վիճաբանում էին գլխավոր հարցի շուրջ, հրապարակի հավաքը պահելու կառավարել էր պետք։ Անասելի ոգևորությամբ, մի անբացատրելի ներքին կազմակերպությամբ ժողովուրդն իր պահանջատիրությունն էր ձևակերպում, ամբյոնից իհարկե նրան ուղղորդում էին։ Կյանքը ցույց տվեց, որ այդ որոշումը սխալ չէր։ Մենք իսկապես անկախ Արցախի Հանրապետություն հրճակելով կարողացանք շատ ավելի գլխավոր եւ գլոբալ հարցեր լուծել, ապահովել Արցախի ազատությունը եւ նույն ձեւով միջազգային հանրության վերաբերմունքը մեծապես չի փոխվել Արցախի հանդեպ, եւ Արցախի Հանրապետության հրճակումը մեզ թույլ տվեց ճիշտ ձեւով գտնել այն տեղը, որ հետագայում քաղաքական իրադարձությունների արդյունքում մենք կարողացանք ունենալ։ Գորբաչովյան պերեստրոյկա եւ գլասնոստ կարգախոսներով համակված ավելի շուտ սովետմիության նոր ուղղությանը հավատացող Արցախայինը խնդրի լուծման միանգամայն քաղաքագիր դուկար ճանապարհներ ակնկալում Մոսկվայից եւ համոզված էր, որ իր որոշումը հիմված է ԽՍՀՄ նմանատիպ վիճահարույց հարցերի լուծման համար նախատեսված բոլոր իրավական նորմերի վրա։ Սակայն, ինչպես ասում են, այն հարևանին չէին ռաստ եկել, դիմացինը քաղաքագիր չէր։ Շատ շուտով պարզ դարձավ, որ համաժողովրդական շարժումը կյանքի ու մահվան հարց է դառնալու։ Ադրբեջանն ագրեսիայից բացի հարաբերվելու այդ տարբերակ չգիտեր, քաղաքագիտ բոլոր եղանակները նրան անծանոթ էին։ Եվ ինչ կյանքը երկրում կռազմականացվեր, Ղարաբաղցիները սպառել էին բոլոր քաղաքագիտ միջոցները։ Ես կարծես թե ուզում եմ Իլհամ Ալիևին բաց նամակ գրել, վերջապես, որ նրանք, ովքեր թեկուզ մեկ մազաչափ կասկած ունեին, որ հասկանային բոլոր նրանք, ով առաջի ուրվանից մասնակցել են Ղարաբաղյան շարժման մեջ, հստակ գիտեին ռազմավարությունը եւ ռազմավարական այդ նպատակները։ Դա բնաջնջումն է հայերի, դա տիրանալն է ոչ իրենց չպատկանող հողերի, եւ այսօր ես կցանկանայի հիշեցնեի, որ մեր հողերը դեռ բոլորը չեն վերամիավորված, եւ մենք հստակ ասենք, որ շարժումը սկսվել է 30 տարի, շարժումը շարունակվում է։ Այսօր միացում գաղափարը պետք է մեզ, որովհետև ես համոզված եմ, որ եթե մենք այդպիսի նպատակ այսօր չունենանք, շատ դժվար է լինելու այդ քաղաքական ոչ դյուրին իրավիճակում հետապնդել, միջազգային հանրության հետ խոսել, փորձել նաև մեր հիմնավորումները թարմացնել եւ շարունակել այն ճանապարհը, որի սկիզբը մենք դրել ենք 88 թվականին։ Այնպես որ ես չեմ կարող ասել, երբ դա տեղի կունենա, բայց այն, որ նպատակը մեկ միասնական հայկական պետականությունն է, ես կարծում եմ, որ դա բոլոր հայերի երազանքն է։ Քաղաքականությունը այնպիսի բան է, որը պահանջում է շատ անգամ հնարավոր է իրավական դաշտում
տարբեր ոլորումներ։ Եկեք հստակեցնենք, որ մեր ռազմավարական նպատակը մնացել է նույնը, դա անկախ, միացյալ և ազատ Հայաստանն է։